կարվում տես խորացած։ Երեխեք, հոգեբանություն եմ ուսումնասիրում։ Լիլի, այն ինչը դու երկար ժամանակ ուսումնասիրել ես, դա կենսաբանություն ա, ոչ թե հոգեբանություն։ Այս առա չէ, ես լուրջ հոգեբանություն եմ ուսումնասիրում, լուրջ։ Լուրջ կոնկրետ ինչ։ Կոնկրետ ֆոբիաները։ Օրինակ, Տոմա, դու ինչ վախեր ունես։ Դե ես վախենում եմ ինքնաթիռներից։ Դա կոչվում է զվարթնոցաֆոբիա։ Լիլի ջան, կարո՞ղ այդ գրքի հեղինակը դու ես։ Այ չէ, Սոնա, սա գիտական ապացուցված բաներ են։ Դե ի՞նչ ա, Լիլի, դենց լինի, ես էլ կարամ։ Սոն, օրինակ դու ինչից ես վախենում։ Դե օրինակ սխալ դուրս գալուց։ Հիմա ինձ Սոնայի մոտ սխալաֆոբիա է։ Ոչ, Սառա, տենց ֆոբիա գոյություն չունի։ Եկես բամբա, ի՞նչ ա Սոնայի մոտ, ի՞նչ ֆոբիա է։ Դա կոչվում ա սխալ դուրս գալաֆոբիա։ Լիլի, իսկ դու վախեր ունես։ Հա, երեխեք, երեխեք, ես շատ եմ վախենում աղքատ տղաներից, շատ, շատ, երեխեք, մեկ է գիտեք իմ ամենա ուժեղ վախը բաննա, մթությունը։ Ոնց, հլաչք էտ պակի։ Վայ, ենիք, նսիր միացրիք վախում է։ Վայ, ապստաց, բացի աչք էր։ Աննորմալ է, երեխեք, ես մեր Մաշան բա ուր ա։ Պարզվեց, որ Մաշան էլ մի ֆոբիա։ Ինչ ֆոբիա։ Սոված բեմ բարձրանալու ֆոբիա։ Այ, ականջներիս չեմ հավատում, պատասխան չկա, վերջապես։ Աղջիկներ, օրինակ երրորդ մասում կա մի տեսակի ֆոբիա, այդ կրված գրազը տալ չկարողանալու ֆոբիան ա։ Սոնա, դա կոչվում ա ֆուֆլոֆոբիա։ Թե դու ինչ ես հասկան գրազներից, լավ էլի, Լիլի։ Ի, Սոնա, մի անգամ ընկերոջս գրազով ռենջ եմ կրել։ Հետո։ Հետո ասեց, կլնի հիմա չտամ, ես էլ երկու դոշս դրեցի մի լիֆի մեջ։ Ու ասեցի, չէ, հենց հիմա դուր։ Ու տվեց գրվածը։ Չէ, բայց շատ զարմացավ, որ երկու դոշս դրեցի մի լիֆի մեջ։ Ես մեկ էլ գիտես ինչից եմ վախենում, վախենում եմ աշխարի վերջից։ Դա անգրագիտության արդյունք ա։ Այսինքն։ Դե աշխարը կլորա, չի կարա վերջանալ։ Լիլի, իմ կարծիքով աշխարը քո համար ցուրտ է եւ խապուսիկ։ Երեխեք, մեկ էլ գիտեք ամենաշատ ինչից եմ վախենում։ Ինչի՞։ Որ մի օր ակումբը էս ակումբը կփակվի։ Այ, Լիլի ջան, բայց օրերից մի օր այդ օրը գալու ա, չէ՞։ Բայց չէ, Սոնա, դու սխալ հասկացար։ Վախում եմ, որ էս ակումբը կփակվի։ Գիտես ինչ մութ ա ստեղ գիշերը։ Լիլի ջան, լույսը կվառես, իսկ բացի ֆոբիաներից էլ ինչ ես ուսումնասիրում։ Մանյաները։ Հիմա քո մոտ ինչ ա, պլաստիկա մանյա։ Ի, Տոմա, հա։ Դու ինչ իրավունքով ես իմ տատիկի անունը տալիս։ Այ, տատիկյան մանյա է։ Իհարկե ոչ, պլաստիկա մանյա է։ Ողջույն, կիսակիրտ մասա։ Ահա, Լիլի ջան, խնդրեմ, պլաստիկա մանյա տատի տեկա։ Զարա, այս տրամադրությունը բարձր է։ Ինչի՞, չլինի, որ կաշիդ ես փոխել նոր դրա համար։ Դա որ ասեք, տեսնեմ ինչից էիք խոսում։ Ֆոբիաներից էինք խոսում, Լուիզա։ Երեխեք, Լուիզա եկավ, ես էլ հիշեցի, ես ինչից էի վախենում։ Ես վախենում եմ դիակներից, նամանավանդ քայլող կաբլուկներով դիակներից։ Լուիզ, իսկ դու ֆոբիա ունես։ Հա, ես ահավոր վախենում եմ ատամնաբույժներից։ Բնականաբար, դե այն ժամանակ ոչ ցավազրկող ա եղել, ոչ նորմալ մասնագետ ա եղել, ով որ ստեղծել ա պլաստկակոպցին, էն է քաշի անել ա։ Զարա, դու ատամնաբույժի գնում ես։ Հա։ Բա չես վախենում, որ այդ երկու ատամդ քաշեն ու էլ չկարողանաս թունավոր կծես։ Ինչ ես անելու, թունավոր լպստելու ես։ Լուիզա, իսկ դու ուրիշ վախեր ունես։ Հա,
ես ահավոր նաև վախենում եմ տարականներից։ Սարկանաս դու, առաջոտում էր հիմա վախենում ա։ Զարա, ինչ ես անդհատ արունս խմում, հա, այ վամպիր։ Մտացում եմ մի գուցե դա է Լուիզա ջան քո անմահության գաղտնիքը։ Բարև ձեզ, աղջիկներ։ Բարև։ Ինչ ես կարդում, Լիլի ջան, ինչպես ճիշտ գիրք կարդալ։ Ոչ, բարի, ես ուսումնասիրում եմ հոգեբանություն։ Ինչ ես ուսումնասիրում։ Ֆոբիաները, Կարեն։ Ֆոբիաները։ Այո։ Իսկ ո՞նց է կոչվում չքսված աղջիկ տեսնելու ֆոբիաները։ Չգիտեմ, Կար, ես միշտ քսված եմ։ Եթե չեք ուզում, որ մեր հանդիսատեսը իմանա, ուրեմն արագ գնացեք պատրաստվել։ Մի բարկյան, ես ուր եմ Մաշան։ Կար, մնացել է լիֆտի մեջ Մաշան։ Էլի մի քանի հոգովան ստել։ Չէ, ուղակի չի կարող ամ դռնից դուրս գա։ Լավ, ինչ որ է, գնացեք պատրաստվել։ Կար, Կար։ Հա, Սոն ջան։ Կար ջան, ասում կարող ա գնանք Մաշային լիֆտից անենք։ Հա, գնացեք, երեխեք ջան։ Բարի երեկո, բարի գալուստ, ամենա ժողովրդական, ամենա հզորակում։ Ասենք թե համապատասխանաբար։ Չարենս, դու սուս։ Ջուրքով կաֆեի արդեն Էն օրեն ճանկերի Կանաչ կարմիրը հաճի Սիրահարի գիշ կրնի Հոլ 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 հոյ հոյնա Հոլ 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 հոյ հոյնա Բոյինգ արկեստրա մեր բարձր ծափարությունները, Բոյինգ! Ու մի անգամից շարժվենք առաջ, Լուիզա։ Իսկ այժմ բեմ արդակը տրամադրում եք նրանց, ում ներկայությամբ, եթե ասեք պատահական բառը, նրանք անմիջապես կհիշեն, թե ինչպես են հայտնվել այս ակումբում։ 11 վայրկյան էջն է բեմ արտակում, գնացինք! Women's Club! Բարի գալուստ Women's Club, ինչպես եք դրամատրությունը։ Բոլորին։ Մենք ներկայացնում ենք 11 վարկյան էջը, ինչ է իրենից, գիտեք, չէ ինչ անշանակում 11 վարկյան։ Հաճը թպտի ասեմ էլի։ Ասա, լավ։ Մենք ներկայացնում ենք իրավիճակ, որից հետո ցույց ենք տալիս, թե ինչ է տեղի ունեցել 11 վարկյան առաջ։ Եվ այսպես առաջին 11 վարկյանը հայր եւ ոչտի։ Ո՞վ դուր փաստ ունենք էլի, ոչ չկա շնչերուց։ Այ այ դա տակոտը լսմաներս, տակոտը։ Տակոտը լսմաներս, շոկա, տակոտը։ Բաց, բաց, չէ, ցավտան են փաստ ունենք էլի, ոթ գա նորմալ գոնե ոթ։ Այ այ դա տակոտը լսմաներս, դուր դուր փագի տակոտը լսմաներս։ Չէ, ցավտան քո միքի շոկա համառա տակոտը լսմաներս։ Ոթ միքի միքի, միքի ոթ ապա։ Այ դուս ես դուրակ քաշի։ Ցավտան հորս։ Ի, լակոն, ինչ ես քեզ։ Այ տակոտը գալուսներ։ Ցավտան ոթ տակոտը չկա շնչերու, հերս թող ցավտան լակոն։ Yeah. Yeah. Ու, լավ, հետո կասեմ։ 11 վարկյան առաջ։ Հորո, էսի շոկարա։ Էսի ամառը ծարա այս անգամ 42-ը գիտես։ 42 աշ չեն, պատկերացնում ես։ Ահա։ Արի մտնենք խալաձելնի գրի։ Քեր պարճան։ Է, բա բացեք կոտ կլինի։ Հետո կոտ կլինի։ Հաջորդ 11 վարկյանը
Շատ ջրիկ 11 վարկյան ու հիմա ինչ տենակ բեում է իսկականի ստենցա։ Հա։ Ի՞նչ։ Ո՞վ, ես դու գդի գնացի։ Լա, ես դու գդի գնացի, այստեղ։ Ո՞վ է քաշը։ Ես դու գդի գնացի, մոտար, այստեղ, այստեղ, այստեղ հերումի գնա, այստեղ։ Պաստորը գդի գնացա, լավ է շփիթ, սապոց, լավ է շփիթ։ Ո՞րը։ Ой, урсен мяра. Ой, քանի տեղ է։ Էս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Զիվար։ Ինչի՞ շարա ինչ ես անում։ Պարոն գնդապետ, մեջքս բռնվել է ցավը։ Որտե՞։ Այստեղ։ Այստեղ, հա՞։ Մյուս դուք եք գնում։ Հաջորդ 11 վարկյանը ամուսնական զույգը։ Ոյ շոն տղոն եմ, Հելենայի։ Լաշար աղջիկին եմ, Հելենայի։ Ոպոն ասում էր չէի հավատում։ Մաման ասում էր չէի հավատում, ես ինչ այս, իսկ աղջիշտ եմ։ Ես փոքր ժամանակ, որ ասում էին չէի հավատում, ասում էի պապան ընձի խապում է, բայց պարձվում է, որ ճիշտա։ Ճիշտա, կյանք, ճիշտա, սեսի հատոքոս ճիշտա, սան աղջինք լինեմ ճիշտա։ Ես շան տղոլ եմ, եսի հոս, կան ճիշտա, ենքանով աղջիշտ, որ ես արդեն բարացի վստահ եմ, որ հետի տենցը արի դիպան ասաց։ Իրագները հինա։ Նամ, հասկացանք, 11 վարկյան առաջ։ Կնիկ նայ, քալամ եմ, առե մեջտեն երեխա, առա շան տղան է, պապան ճիշտ է, որ շարժվենք առաջ, հաջորդ 11 վարկյան, ուղակի, 11 վարկյան։ Մեկին գումարած մեկ, գումարած մեկ։ Ութ։ Մեկին գումարած մեկ, գումարած մեկ։ Ութ։ Երկուսին գումարած իրեք։ 14։ Հետո հարց եմ։ 14։ Եպ է, ուշադիր, շատ պարս հարց եմ տալիս։ Հինգին գումարած մեկ։ Յոթ։ Յոթից հանած իրեք։ Ութ։ Ութ։ Ութ չի։ Ութից բացի ենք, դու թիվ չգիտես, ասում ութից հանած մեկ։ Ութ։ Հաս այլի։ Իրեպը։ Իրեք, անգամ մեկ։ 40 վեց։ 40 հաշվարկ ես տողանում, այդ ծավը տանում։ Արը մեկի գումարած մեկ։ Դե չատ պարզա, իրեք։ Մեկի գումարած մեկ։ 16,000։ Ոխ։ 10-ին գումարած մեկ։ 16։ Ես չեմ կարա։ 11 վարկյան առաջ։ Որտակս տերես։ Տերեմ։ Տերես։ Տերեմ։ Տերես։ Տերեմ։ Տերես։ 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 Տերեմ։ Տերես։ Գարա հաշվել դու չգիտես։ Մեկի գումարած մեկ։ Ուտ։ Արա մեկի գումարած մեկ։ Ուտ։ Հետո, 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 հետո աղբեն էր, հետո։ Չգի դզում այդ եմ։ Հառա բկայվ առա վեցը պրսում։ Չորդ է։ Մյուսը որ նարախ եք։ Մի հատ կներ է գելի։ Աղբեն դու նվանգի հուր որ գնաս։ Հետո կգամ, հենց որ կանչես, մոտը կգամ, մոտը կգամ, մոտը
Հաջորդ 11 վարկյանը պատկերացրեք տերը եւ իր շունը կներես։ Ճշտո՞ւ։ Ինչ անենք, մի հետա։ Արա Ռեքս, ի՞նչ ապուշ շունես դու։ Արա դոտ գլուխ շու, արա ես քեզ չխեմ պահում, արա։ Ուռու գլուխ։ Ես քեզ գնա, չեմ սիրում։ Դավայ դու, չեմ սիրում։ Ֆու։ Ես քեզ գնա գնա։ Նեղա, ջղանա զազամ ես։ Քեզ ասեմ, արա գնա։ Բա տապշկեն ինչա չես կարում բերես, արա, բա դու շուն ես, արա։ Հենա դրա տակ ենք փսակվել, էլի։ Ձեզ բաներ մի արա, ես ձեզ բաներում չկամ։ Դավայ սուտ։ Տապշկայ մուզու արա, սկի տապշկա չես կարում։ Ձավելի գրաստ ես, Ռեքս, դու իմը չես ես, դավ ես ես լապ, դավ ես սուտ։ Ուշը գլուխ։ 11 վարկան առաջ։ Արի, արի, կոտուտի, սորի։ Արի, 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 բերելես, բերելես, դու, բերելես, արի, ես կեզ ասեմ տապշը կզբեր, դու սարը ամերիկան, ու ես բերում, արի, ես ինչ հիմար շում ես, Պունչ։ Շնորհակալություն։ Հա մի րոպե։ Քին էս նեղվար որ զիրա, չէ՞։ Մի րոպե։ Ես այսօր կամ վաղը չկամ դրա համար են եկել։ Ախպեր պոնջ։ Հա, բո։ Ախպեր պոնջ։ Փողը տվածած։ Ախպեր ես պոնջ։ Հա։ Կլորոյով, հա։ Փիշովկա։ Շատ հաճելի արծավտան, պոնջ։ Հռուպի։ Հռուպի։ Հաջորդ 11 վարկանը պատկերացրեք տատիկը եւ թորնիկը։ Հա, արի տաճան, արի ցավտան։ Աթրո դեկար արի։ Արի տաճան, արի, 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 արի։ Նայ տատին ոնց է, գժական։ Նստի։ Այ, թողեք։ Թողեք, եկ չեմ ուզում ապրեմ ես, թող։ Թող գրա իան, չեմ ուզում ես կյանք չի։ Ես կյանքի նման չի, թող գրա։ Վալերիանքի շիշը կտամ գլխին։ Ես սրտի սենդը կհանեմ կփոխեմ քի ջան։ Բրայքո։ Բրայքո դե չխոսան, ես կյանք չի։ Ես կյանք չի։ Ոչ մի ջուր չեմ ուզում բրայքո։ Վարիկոսը վաշիրենի կտամ քալի։ Դա գրաստեղից, գրաստեղից ես չեմ ուզում խոսալ, ես կյանք չի։ Եվ ուզում Եմ ուզում դիվանա։ Ա պրոտեզը է հաճինոր։ Պրոտեզը է սկտապ կողի։ Հանգստա, զարը հանգստացի։ Զարը, զարը նա էլի արդեն։ Զարը, զարը։ Սյո, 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 պրծելա։ Վերջացի։ Նստե ես այգ արեսեմ։ Սյո, ամեն ինչ նորմալ է։ Պրդող։ 11 վարկյան առաջ։ Ինչ էր ասեմ։ Տատ։ Ջանյա բալես։ Տատ ջան, հայ, մերըմ ջանիտ։ Բան, ուրեմն, ոնց որ ասում ա մեր տոհմա ծառը տենց ուզում էի գծեի, տենց գծեցի բան ու իմացա, որ դու վեկալովի ես։ Այ չեմ ուզում ապրել։ Շնորհակալություն։ Եվ մեր վերջին 11 վարկյանը շատ սիրող տղան։ Դեբիլը։ Էս սարիկները քես։ Ինչը։ Սարիկները։ Դաշտից գնացել եմ հատիկ, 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 հավա, հավաքել եմ, բերել եմ դրվել եմ քես։ Էս ի՞նչ։ Սարիկ։ Էս խոտ ես դու ինձ բերում, հա։ Դու չես համաչում։ Ուրեմն ես խոտի եմ արժանի, հա։ Սարիկ ես, հա, սարիկ ես։ Սա ուրա ծաղ
տարիքը խոտ ես բերել դու ինձ համար։ Չես ամաչում։ Ինձ ես գիտեմ որ դու ինձ սիրում ես։ Ես եմ քեզ սիրում, ու սա ինձ դու ես քեզ պիտի սիրեմ։ Ես քեզ ատում եմ։ Բայց ինչի՞ համար։ Ո՞վ թե ինչի համար։ Ուրեմն մարդիկ ինչեր են նվիրում իրանց ասիրած աղջիկներին դու ես։ Ես ինչ ա, իրեք հատ ինչ, իրեք հատ ինչ։ Ես գնամ այդքան կոմբայն տան որ քեզ այսքան ծաղիկ բերեմ ու ասեմ։ Չէ։ Բայց ինչի՞ չէ։ Որովհետև ես խոտ եմ, ես չեմ ուզում առ վերցնել գնանք տալ ծամի այ կով։ Ատես, ճիշտ ես մու։ Ես են սրանք ապե։ 11 Բարքյան առաջ Տոմա ջան։ Լյուբիթ, նի լյուբիթ, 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 նի լյուբիթ, լյուբիթ, նի լյուբիթ, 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 լյուբիթ։ Ճակ, չէ, ծաղիկները քեզ։ Չէ։ Ծաղիկները քեզ։ Խոտ ես բերել ինձ համար։ Ալա, այս ակումբի համար մեկ տղեն։ Ոչնա։ Չէ, Զիրոյաննա։ Ոչնա։ Մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, արի այդքան կորցնի։ Լեկեք ասեմ։ Դու ես Զիրջան։ Արի դու ես։ Արի արա դու ես։ Իսկ այժմ տղամարդ եւ կին մենամարտը մեր ակումբում։ Դիմավորեք։ Մինչև 70 կիլոգրամ քաշային կարգի բացարձակ ստենդ ապեր Չարենց եւ մինչև 20 կիլոգրամ քաշային կարգում դեռ ապրող Տոմա։ Բարի գալուստ Women's Club։ Ձեզ հետ կրկին ես եմ, եւ ես եկել եմ, որպեսզի նորից խոսեմ տղաներից։ Ախր ես ուր եք դուք հասել տղաներ ջան, ախր ես ինչեր եք դուք ձեզ հետ անում։ Օրինակ այն օրը փողոցով քայլում եմ, մեկ էլ տեսնեմ մի հատ տղա, այսինքն մեծ նաուշնիկները, այսինքն գցած վզին ու քայլում է։ Ինքը քայլում է, ես ուզում եմ իրան հարցնեմ. Տղա ջան, չես վախենում քայլելուց քնես։ Որովհետև այդ նաուշնիկները ոնց որ են սամալոտի միջին բարձրից լինեն, որ ես դնում ես, որ հանգես, տեղավորվես, քնես։ Կամ օրինակ ձեր շալվարները։ Ես չեմ հասկանում, ինչի է ձեր շալվարների ճղածը գնալով ցենց մեծանում։ Հատուկ եք տենց անում, որ սկվազնյակ լինի, մեջը հով լրվեք։ Ես հասկանում եմ, որ հովա, սկվազնյակ, կոմֆորտ, ավան, բայց մրսցնելու վտանգը միշտ կա, էլի։ Այնպես որ խնդրում եմ մի քիչ մեր մասին մտածեք։ Բայց ամենաշատը չեմ հասկանում արևային ակնոց տնող տղաներին։ Անձրևային եղանակին արևային ակնոց տնող տղաներին։ Անձրևային եղանակին գիշերը արևային ակնոց տնող տղաներին։ Չեմ հասկանում ի՞նչ անեմ։ Էլի ձայնի իրավունք է ստացել այդ Տոմակայանը։ Հիմա ինչից ես բողոքում։ Բողոքում եմ ձեր հակնվելուց։ Ինչի՞ ոնց ենք հակնվում։ Չէ, կար ջան, խոսքը քո մասին չի։ Դու շատ վատ ես հակնված։ Ի Պիտոնից գոտի։ Դուք եք հակնվելուց խոսում։ Հո։ Դու մտածում ես դուք լավ եք հակնվում։ Հա, մենք ամեն ինչից հասկանում ենք։ Բովա շորիկի հետ բոթաս հակնում։ Բովա կոստյումի հետ բոթաս հակնում։ Լուրերի մեկնաբանը։ Այսինքն։ Մեկը չի երևում։ Լավ էլի Չարենց, ախր դուք նենց տարօրինակ բաներ ունեք։ Օրինակ։ Օրինակ էս։ Ուզում եմ հարցնեմ, հետևի աշխատողը ուր է։ Այսինքն։ Ոնց որ հյուրանոցի ռեսեպշն լինի, էս։ Դե չէ, ձեր մոտ ինձ ամեն ինչը իդեալական է։ Հա, մենք ամենայն դեպս ձգտում ենք դրան։ Լավ, սա ոնց կբացատրես։
Չարենց, տապճկեքս նկարել եք, հասկացանք, ոտերս ինչ եք նկարել։ Որ հասկանաս, որ բորդո պիձիկյուրը կապույտ գույնի հետ չի սազում։ Էս ինչ է։ Էս շատ մոդայիկ հողաթափա։ Հողաթափա թե թափելու բան։ Ինձ տպավորությունն է, որ Վարսավիրանոցում մազերդ կտրել են, ասես թափվելը չստերի դուրս է եկել Վարսավիրանոցից։ Ավելի չարենց, դու ավելի լավ բացատրես, թե էս ինչ է։ Ինչ։ Նախ ուզում եմ հարցնեմ, ինչի է սա։ Ստեղ, ինչ է այդքան մոտ բերանին։ Հա, այդ երևի, որ ձերքերը զբաղված լինի, սենց ատամներով, սենց ցեպը քաշեք, բացեք, չէ, վերջ մել ասեք տեսա, բեզրուկ։ Այդ դեպքում սա ոնց կբացատրես։ Այս շատ թրենդի է հիմա, սա կոչվում է պիժամա սթայլ։ Այդ չի հասկացա, ցանկացած բառին կպցնում եք սթայլ բառը, դառնում է մոդայի։ Չանից, ես չեմ հասկանում, սրա ինչ է ինչի։ Բայց ինչն է այն, այնպես տպավորությունն է, որ քնից արթնացել է ու միանգամից գնում է գործի առանց փոխվելու, որովհետև մեկը էլի պիտի քնի։ Իա։ Բամիա։ Բամիան ինչ կապ ունի մոդայի հետ։ Խի, սթայլը ավելացնում ես, դառնում է բամիա սթայլ։ Ավելի չարենց։ Էս ինչ ոնց է բացատրվում։ Էս ինչ է։ Դուրը բացել են ունքի։ Չէ, ինձ բացատրի, էս ինչ է։ Հա, էլի, էս ինչ է։ Բավոր ասում եմ, ես ասում եմ, չէ, մենք ավելի շատ բան ենք հասկանում հակնվելուց։ Լավ, էլի, Տոմա ջան, շատ եք հասկանում, հա։ Բա էս ինչ է։ Շալվար։ Այն օրը մի հատ աղջիկա հակնեմ, տեսես շալվարը։ Գիտես, շատ նիհար էր, քեզանից նիհար, տախտակ։ Այս շալվարն էլ հակել էր, դարձել էր շախմատի տախտակ։ Դա վրան խաղայիր։ Փորձեցի, տախտակով տվեց գլխիս։ Ի ցանցավոր կալգոտկի։ Ու ես ընդհանրապես չեմ հասկանում, դուք ինչ եք լեն շալվարներ հագնում։ Նեղ շալվարը ձեր ինչին է խանգարում։ Հա, հասկացա, ուզում եք ցույց տաք, որ նիհարել եք, դա էլ ձեր հին շորն է։ Չէ, ուղղակի լեն շալվարը շատ այնց հարմար է ու ազատ է։ Դե Տոմա ջան, քո մոտ քո դեպքում ամեն ինչն է ազատ։ Ազատը որն է, ազապ ես կասեմ։ Չարեց, էլի վերադառնում ես հին թեմային։ Չես ուզում, որ վերադառնամ ես թեմային։ Չէ, չեմ ուզում։ Դե ամուսնացի։ Չի կարում։ Դե որ չես կարում, ես էլ հա պիտի վերադառնամ այս թեմային։ Հա։ Ես էլ հա պիտի վերադառնամ ստեղ ու խոսամ տղաներից։ Դե ուրեմն կհանդիպենք։ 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 Հատուկ գին ակցիա Mobile Center-ում։ Հուլիսի 6-ից սկսած iPhone-ների նշված տեսականին զեղչված արժեքով։ Ինչպես նաև կանխիկ գնման դեպքում կգործի հավելյալ 5% զեղչ։ Mobile Center բջջային հեռախոսների եւ աքսեսուարների խանութների ամենամեծ ցանցը Հայաստանում։ Հայաստանի ամենագեղատեսիլ վայրերից մեկում՝ Դիլիջանում։ Անմիջապես բնության գրկում է գտնվում Garage-ի այս գործարանը, որը սպառողին է ներկայանում Garage-ի միանգամից 5 տեսակներով։ Համարակալված ու նոր ոճով ներկայացվող Դիլիջան գարեջուրը արտադրվում է հենց քո համար։ Դիլիջան, քո գարեջուրը։ Պատվիրեք պիցցա հեշտ եւ արագ։ Կատարեք օնլայն պատվեր պիցցա գծիկ հատկետեմ կայքով, ստացեք պիցցա ձեր ընտրությամբ եւ կուտակեք 5 կտրոն։ Պիցցա հատ, վայելեք իրական պիցցայի լեգենդար համը։ Մեր ակումբի թարմությունն ու զովությունը ապահովում են Յան Հյութերը, որոնք ներկայացնում են առաջինն իրենց տեսակով՝ բնական հյութեր թեթև գազով։ Ամբողջովին անվնաս նույնիսկ երեխաների համար։ Կարեն։ Այո։ Ձեր բակում կային այն տատիկները, որ բամբասում էին, անիծում էին բոլորին բակում նստած։ Իհարկե կային։ Հա։ Ուհ։ Իսկ ես անիծել են։ Դե Լուիզա, ես օրինակ կարայի ունենայի շքեղ ավտոմեքենա, կարող էի ունենալ սեփական բիզնես, բայց ես այդտեղ նստած քո հետ հաղորդում եմ վարում, ինչ ես կարծում։ Կարծում եմ, որ օրնել են։ Որ հաղորդում եմ վարում։ Չէ, որ ինձ հետ ես վարում։ Լավ, ես համարը հայտարարեմ, ավելի լավ է։ Դե ինչ, տեղափոխվենք միջին վիճակագրական բակ, դիմավորենք Զարա, Տոմաս, Սոնա եւ ուրիշներ։ Գնացինք։ We'll be right back.
ամենուրես քաղաքապետարանին ինչքամ եմ անիծել, ինչքամ եմ անիծել։ Ինչ ես անիծել, այ փայղուշ։ Աղջիկ, այս կամելքին նստեցի, պարզվեց նոր են ներկված։ Բա էդ ես ասում, մեր հարևան ռուբու ենք ամեն առավոտ ժամը 8-ի ռեմոնտ են սկսում, թե ես էլ ստիպված 7-ի զարթնում եմ։ Էդ են չի։ Որ մի ժամ շուտ սկսեմ անիծել։ Ռիպսիկ, բայց քրոջիցդ ի՞նչ կա, որ գնացել էր Գերմանիա։ Աղջի, հա, էն օրը զանգել էր Ռաստովից։ Գերմանիա, չի՞։ Ա, էլի Ռաստովից զանգել էր Գերմանիա։ Սկայպով։ Աղջի, ասում եմ, այ քո տունը ժիվի, ես որ թիվն ա, որ սկայպով է զանգում։ Սպասի, ես այ ես քեզ Տելեգրամով հետ կզանգեմ։ Գլավնիս գելի նկարա։ Օղբա թե չա, օղբա։ Աչքի դես չէ, թորնուհիս էլ է, ամբողջ օր այդ հեռախոսի մեջ, առավոտից իրի գունից, բայց ես շատ խիստ եմ, շատ, ես ուշադիր նայում եմ, որ հանկարծ ընկեր չունենա։ Դե ես իրան պահում եմ ես 10-րդ հարկի Արթուրիկի համար, էլի։ Աղջի, սիրուս, Արթուրը պսակված է, վազն անցի, վազնացի, էդի պսակված է։ Հանրը հետով է երկար մնում, որ։ Հեն է, թորորդ անգամ արդին ամուսնացել ես է ուր որայակը բաժանքում։ Ձեր յուր տեղ կարևորը ուրիշ բան է, տեղ կարևորն է նա, որ ին հարուստաց կանում ես։ Աղջի, նկատել եք, են մեր հարևանի աղջիկ են Մարիցային, օրը մի հատ ավտոյով տանը բերում են։ Բայց ինչ ես նախանձում, քեզ էլ ամեն օր մի սկորիով են տանում։ Այդ է քեզ բան ասում է, գնում գալիս, գնում գալիս։ Այ, նախանձում, հա մեր աղջի էդի ավտոն էր չեն, էդի տաքսի է։ Հա, լուրջ ես ասում, տաքսի է։ Դեն ասե տաքսիսները դրան ինչքան փող են տալիս։ Դու էդ ես ասում է, բա, էլ մեր վերևի հարևանը, էն որ նույն դինում պարանիս թելեր ակախում։ Հետաքրքրությունս հասավ պիկին, չդիմացամ, ափալ-թափալ կամինացայով բարձրացավ վերև, դուրծեցեցի ասի Լուսին է, էդ թելերը ինչ ես պարանից կախում, ինչ ասի, որ լավը լինի։ Ինչ ասի, որ լավը լինի։ Ես քեզ եմ հարցնում, ինչ ասի, որ լավ լինի։ Աղջի, դե ինչ ասի, որ լավ լինի։ Ինչ, ինչ ասի։ Ասեց Ծիրուշ տատի, այդ թելեր չեն, այդ իմ տրուսիկներս են։ Վիզիտինի։ Ծիրուշ, դեր բրա իր ասիրը տես լավ չի։ Հենց այդ նվածքի պարանն էլ հաքիմ անա։ Բարևս։ Բարև Բալա ջան։ Բարև թույն Բալա ջան։ Բա ես իրիկունով ես մոքի այսը կսած ես, ուրի ուր ես գնում։ Գործի։ Աղջի, որտեղ ես աշխատում։ Փռում։ Հա։ Բա ինչքանով ես փռում։ Չես համաչում մեծ կինս, էդի չեր ես խոսում, այ լողանալուց հետո ձերքի մատ է։ Բա դու չես համաչում, աղջի, դու չես համաչում, ես ոնց ես մեր հետ խոսում, մենք քո թայվախտ մեծերին հարգում ենք։ Էն մի ասա։ Ես գնացի, ա ձեր հավեսը չունեմ։ Աչքի զինքն էլ ա մեծերի հարգում։ Հարգելը որ նա խոնարհվել էր արդեն։ Չայլությունը լրիվ ձերից գնումա, լրիվ։ Չէ, Ռիպսիկ ջան, այտենց մի ասա, այտենց մի ասա, օրինակ են մեր երկրորդ հարկի են սևուն կա, ֆիտնեսի մարզիչը, են զիրոհանի մարզիչը, են որը տեսավ ճկրած սենց բաներով բարձրանում են, տոպրակներով օգնեց, մինչև 9-րդ հարկ դռանս դեմն բերելա։ Ինչ էր այդ քանարել, որ տես ծանր էր։ Չեմ, չեմ հիշում։ Այդ ձևոյն հիշում ես, չես հիշում, ինչ ես առել։ Ինչ ձևոյն։ Ասի, ձևոյն ֆիտնեսի տրեներ, նոր դու ասիր, աղջի։ Աղջի, գիրսնը բան ասեցի, ես ինձ նոր եկա, բարի ձեզ։ Բարի ձեզ, ծուրզարի։ Բարև Փափելը։ Բարև ձեզ։ Բարև Բալա ջան, բարև։ Ո՞նց եք, ո՞նց եք։ Լավ եք, լավ եք։ Այդ ամեն ինչ կարքին, ամեն ինչ նորմալ է։ Հա, Բալա ջան, ապա։ Դե լավ, ինչ որ բանով կարամ ես օգտակար լինեմ ձեզ։ Չէ, Բալիկ ջան, ամեն ինչ շատ լավ է։ Հա, նորմալ է ամեն ինչ։ Հա, Բալա, ես համեր Պապա ջահել վախտ մեզ այսենց օգտակար է։ Է, բաղո, բաղո։
դե լավ է, դե լավ է, ցավտամ։ Չէ, խանութ եմ գնում, եթե ինչ-որ բան պետք է ասեք, կբերեմ, խնդիր չի։ Չէ, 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 լավ է, բալես։ Ապրե զորանաս, ծլես ծաղկե շնորհքով բալես։ Դե առողջ եղեք։ Հələ սենց հարատեր։ Հենց էս լավ։ Ահ, եմ շաքաղվեցի։ Դեր ասես, սենց շնորհքով ո՞ւմ ա քաշել։ Մերն արտաման հերը պուտանկա։ Աչի, քանե թափելա։ Հակառակը։ Հերը նարկաման մերը բենզինը անում։ Ապես մի բան։ Էսի ես ասել եմ, էսի պապունա քաշել, հիշի մեկ վաղոն։ Ոյ, հաղթանդամ։ Է, աղջիկներ, ասում եմ տենաս, մեր շենքում քանի հատ փչացած կա։ Ապրես, ես չեմ դու ես։ Երիկ։ Աղջի, մեր ժամանակ չեմ ասում, հեմի, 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 քանյակ։ Է, դե հեմի մատենք վրա չես կարա հաշվել, ձրա ստուղա բան հանկանում։ Շատ էլ չատացել եմ։ Ատես փչացածել եմ ստանում։ Տադիր Էրջան, Վալուս, հոմոտրետ պլան Ով ականատես եղեց ես այնց։ Վայ, ընկեր լետենան ճան, մեկ վաղուց համտեսողություններս են կործել, համ լսողություններս են կործրել, համ հիշողություններս են կործրել։ Իսկ։ Իսկ էդ բանը վապշի շուտվանից են Դուք պետի հայրեն չխոսեք, դուք պետի գերմաներ խոսեք, լավ։ Դացից պանտատիշ։ Հելուկ պայք ձեզ, բանման պետք է ասեք օնլայն շոպով, եթե պետք է լնի, ես կարվեմ ձեզ բանը զակաստում։ Ապրես լեծենած բալաժանա� Ժարև ձեզ։ Արև նաստումնա։ Աղ չետ են չետ ես պատասխանեցիր։ Եսի աթեիստ էր, թող մեջը ծաղկը պատասխանեցիր։ Է, ասում եմ մարդ իշկան մեծ անումը, ենքան երեխայա դարնում։ Ես որ հարսս ասեց, ճաշտ կե, թե չէ կլսնեմ գլխիտ։ Հետո։ Դերինք հետո։ Կաշ է քանի տաքա, կաշ է, կաշ է։ Աղջի չկայա խաշասնա երում։ Հաչերի կապուլ, երկի հեմ ես է։ Համաչում, չես համաչում, հե, խես կան ուշացար արա։ Համել բար է, ոնց ես։ Բար է ձեզ իմ կաղթը տատիկներ ճան։ Բայց խի էիք սպասում, որ է ինձի։ Մեծ կնիկ ենք, մեծ կնիկ ենք, հինգը ժամա սպասում ենք, որ ես երկը լսենք, Իմ երկու տատիկներից մի հատ ավել եմ սիզում։ Ապրես հինգ ես տանում։ Այդ ինչ է, այդ ճատ է չէ երկարը։ Այսի երկա թզբեղ չի, այսի էլաստիկ թզբեղա։ Այսի ոնցը պատասվածա հնդկական բնական փղի օսկրից։ Ու որպիսի բնական դինի, մյուս տերը հենց փղի ոդի տակ էր մնացելա։ Այդ տղաբա հետի ոնց ես հաշվում է տենց երկար։ Դինայի, ձրիպցիկ տա, խես, շատ իզանց մոտ բազմասվածությունա, պուտա, կրիշնա, հիվա, կոտեր ես էտ ոչ ինչ էրի, երկրի ոտի տակ ընգած էյտում ենք էրի։ Ապվես, ապվես, հետուս Բան շատ չի փոֆ է, դիպցիկ տա։ Պրոսով բենակ գոզս, փոխի ինձ կուչից կդրի, կպցրի այդի ոլոտին,
Ոնց ո՞ս հիմա Ֆադի լանսով այդ բամեդիկայի թրակերի լոդերն եմ անում, էլի։ Ատ չի, տենց գող չենք, բայց գողին հավասատաղա ենք, էլի։ Հասկացա, տղա ջան, գնա, գնա։ Դե գնացի, քաղցր տատիկները։ Աստի, ասում եմ հեսօր լավ հնդկականի թույն սերիակա, գնամ տենամետի չակին ինչ անում, նենց լավ էր պարում, կուքը շարրմ էր։ Եթե ծերավները չեմ էլ նայմ սկին։ Չի, չի, ադե մեծ գնիկ եմ, վախմ եմ կիսատ մնա։ Դուք չգիտեմ ոնց, բայց ես չեմ պատրաստում, մերնեմ։ Չի, չեմ պատրաստում, մերնեմ ինչ անեմ, է Մերնեմ ինչ անեմ, տղես Ամերիկայից ագալու, են քուրս Ֆրանսիայից ագալու, են թորները, սաղպորոս թորները Բեյրութից են գալու։ Հա ինչ, գանստեղ ինչ անեն, է, հազիվ գնացե դզվե իրանց համար ապրում են, գանստեղ ինչ անեն։ Սիրուս ջան, բայց վախենում եմ, ուի, ոնց են վախենում, ուի, ես վերջերս կյանքը սկսել է ինձ նամբյոքներ տան։ Ինչ նամբյոք, են անգամ, Հելա վերև դուրը բացեցի, հետո դեռան արանքը մորգի վիզիտկեն չպցրած։ Եվ ասրտանց հրավիրում ենք ձեզ։ Դա ինչա։ Ասում ես ձելը չգիտեմ, ես որ մերնեմ, ինձ մարդուս կողն են թաղել ու գիտեմ։ Աղջի մարդուտ կողը տեղ կա։ Հաբա մարդը սա սիրացնա կողնել ես եմ էլ դուք չգիտեմ ոնց, բայց ես փող եմ հավքե։ Են չի համար։ Իսնի։ Թաղմանս համար, աղջի։ Թաղմանս որն է, 7-ից համար էլ եմ հավքե։ 40-ից համար էլ եմ հավքե, հա։ Հետո որ թորներս ուզենան գան տատի գերեզմանի ծաղիկ դնել, այդ ծաղիկի փողն էլ եմ հավաքել։ Հետո որ գան տենան խոտերը աճել, ուզենան լապատկով այդ խոտերը կտրեն, գնան գերեզմանի աշխատողից այդ լապատկեն վերցնեն, այդ լապատկի փողն էլ եմ հավաքել։ Հետո որ արևը քարը սուտի, այդ քարի ռեստավրացիայի փողն էլ եմ հավաքել։ Բա հետո որ մի 15 տարի անցնի, ցելոֆանը ծակվի, ուզենան ցելոֆանը փոխեն, թազա շիբին գցեն, այդ շիբինի փողն էլ եմ հավաքել դաժան։ Աղջի առողջ կնիկ, ես ինչ ես այդքան փող հավաքում չեմ հասկանում։ Իսկականից։ Հա, չնայած ճիշտ ես ասում, ես էլ եմ այդ մտածում, գալա մի 10 տարի էլ ապրեմ հլը։ Ապրի, ապրի։ Դե որ դենց այնց 1000 դոլար պարտքով կտաս։ Չեմ կար, աղջի, բա որ եկուց մերնեմ, չեմ Այ պարավներ, այ պարավներ, այսքան սաղ կյանքները չարախոսեցինք, անապուր բաներ ասեցինք, փիս-փիս, ուի, ու հետևից ասես խոսում ենք, առաջարկում եմ մեր այս կյանքի վերջին մայրամուտին, պարկեշտ ապրենք, չարախոսենք։ Շատ լավ բան ես առաջարկում, ես համաձայն եմ լիովին։ Մի թու։ Դե որ համաձայն եք հանգիստ խղճով գնամ Netflix-ից բիստի ժեսիրան ասկսեմ, իմ պատարը նայեմ, հոգևոր չնամ չտանամ, գնացի։ Գնա, գնա, զգուշին։ Եպոխան եվ ին եպոխը։ Ապրես կամա, կամա, ծծրապ մերատի պախոտք է էլ, Տեսար։ Ինչը։ Սրակ հազար տապշկիքը։ Եսի հաստատ են թակնված հարուստներից է, գիտես։ Հողերս ես տարակը եղկը, հա։ Աստո մեզ սելի։ Դե ինչ սիրելի բարեկամներ, ավարտվեց Women's Club-ի հերթական հաղորդումը։ Իսպես մնում է շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութների ցանցին, իդեմս Retail Group ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է Zara Online հարթակը։ Շնորհակալություն ենք հայտնում New Yorker խանութների ցանցին։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Melina գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայի Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ, ուղիղ ժամը 21:00-ին
Շանթի եթերում։